կարծում եմ բոլորի համար նորություն չէ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ պալետատան համապատասխան որոշումները սոցիալական հեռավորության պահպանման պարտադիր պահանջի վերաբերյալ։ Կարծում եմ բոլորի համար նաեւ նորություն չէ, թե ինչ էր կատարվում դատական նիստերի դահլիճում։ Այսինքն սոցիալական հեռավորության որևէ կանոն չէր պահպանվում։ Եկեք նաեւ մի օբյեկտիվ հանգամանքել հաշվի առնենք։ Ի վերջո սույն գործով դատավարության մասնակիցների մեջ կան անձինք, որոնք գտնվում են խոցելի խմբում տարիքով պայմանավորված եւ այլ հանգամանքներով։ Ինչը իրենից պետք է ենթադրի առնվազն պատասխանատուների, տվյալ դեպքում դատարանի կողմից, ավելի մեծ ջանասիրություն այդ ռիսկերը նվազագույնին հասցնելու։ Համեմատական գնաց մեկ այլ գործով, կարելի ասել, որում եւս դատավարության մեծ թվով մասնակիցներ կան, այդ գործով հենց դատարանի նախաձեռնությամբ նշված խնդիրները լուծվել էին։ Հենց դատարանն էր միջոցներ ձեռնարկել եւ ոչ թե պաշտպանական կողմներ ստիպված այդ հարցի մասին բարձրաձայնել։ Ինձ համար ուղղակի զարմանալի էր, թե ինչ զարմանալի հանգամանք կար դրանում մեղադրողների համար։ Իմ մոտ տպավորությունն է, որ կարծես մեղադրողները որևէ տեղեկություն չունեն, թե ինչ բան է կորոնավիրուսային վարակը եւ ինչպիսի վտանգավորության աստիճան այն ունի։ Կարծում եմ դրա մասին առնվազն պետք է տեղյակ լինեին։ Ես ինչպես նախկինում կարծում եմ դուք երևի թե տեղյակ եք, երբ խոսքը գնում էր մայիսին կայացած դատական նիստի մասին, երբ կորոնավիրուսային վարակի ցուցանիշները, ես սա մեծ ցավով եմ նշում, ըստ էության 4 անգամ ավելի նվազեին, թե մահացության, թե վարակման դեպքերի։ Մենք այսօր ունենք 25000 արդեն գրանցված դեպք, երբ այն ժամանակ ունեինք 5000 կամ 6000 կամ դրանից էլ ավելի պակաս։ Ոնց կարելի է իրավիճակի լրջությանը այդպես վերաբերվել։ Ասեմ ավելին, փաստացի ունենալով իրենց կողմում հնարավորություն միմյանցից հեռու նստելու, իրարից հեռու չեն նստում։ Գիտեք ինչի համար։ Իրարից հեռու չեն նստում, որովհետև դատավարությունը առասարակ զինամիկ երևույթ է։ Ուշադրություն դարձրեք, իրանք ընթացքում միշտ իրար հետ քննարկում են։ Ինչ որ հարցին արձագանքելու ձևի բովանդակության վերաբերյալ, բայց դրա համար իհարկե չեն ուզում իրարից հեռու նստել։ Ես խնդրեմ այս վերաբերյալ, ես այս հարցի վերաբերյալ խնդրեմ հետևյալը, որ հիմա պարոն Խուդոյանն էլ թող շարունակի, հարցեր կլինեն, կպատասխանեմ։ Ասեք, պարոն Ալոյանն էլ ասաց, որ եթե անհրաժեշտությունը լինի, միջնորդեն դուք եք ասում, որ դինամիկ երևույթ է դատավարությունը, եւ ինչպես եք պատկերացնում ամեն անգամ միջնորդել, ինչ որ բան քննարկել Պաշտոնյանի հետ, հետո մոտենալ, ինչպես եք պարոն Ալումյանը, իրականում իմ գնահատականը կասեմ, պարոն Խուդյանն էլ թող շարունակի, իրականում խոսքը գնում է դատական նիստերի անընդհատության մասին, եւ հերթական անգամ մենք դրսեւորում ենք մեր մոտեցումը դրա վերաբերյալ, որ թեկուզ եւ նման անհարմարության պայմաններում ինքնին դա փորձում ենք ինչ որ կերպ պատկերացնել։ Ինքս ունեմ իմ կարծիքը, որ դա իրականում կարա որպես տարբերակ ծառայի այդպես կոչված այս դատավարության ընթացքում ամեն դեպքում կարգավիճակը վիճահարույց է դուժողների մասով, որ իրենք այնտեղ նստեն, քանի որ դուք նկատել եք դատավարության ընթացքում իրենց կողմից դիրքորոշումներ հայտնելը դինամիկ երևույթ չէ, հենց դա ցանկացած գործով է,